Ձորի մարզի Վայք համայնքի Սերս բնակավայրի բնակչուհի, 95-ամյա Սիրանուշ Հակոբի Նահապետյանի կենսագրությունը։ Տատի ջան, ձեր անունը, ազգանունը կասեք։ Ձեր անունը ի՞նչ է։ Անունդ ի՞նչ է, կասես։ Սիրուշ։ Սիրուշ տատի։ Ինչյան ես, ազգանունդ ինչյան է։ Նահապետյան։ Սիրուշ տատի, քանի տարեկան ես։ 95։ Մինչև հիմա դեռ աշխատում ես։ Տան գործը բա ինչ։ Ինչ գործեր ես անում, ո՞րն ես սիրում։ Գառներին չեմ թողնում, խոտի վրա եմ, հովերն եմ հանում։ Կամաց-կամաց աշխատում եմ, մեղքս գալիս է, ոնց մենականի։ Մինչև հիմա դեռ հարսիդ օգնում ես։ Ուրիշ տեղ, տնից բացի աշխատել ես։ Ես մատնահետքերս դեռ են պատերի վրա ընկած։ Ինչ ես արել։ Կով եմ կթել, անզատր եմ աշխատել, խանութն եմ աշխատել։ Այդ ես տանջվել։ Մինչև հիմա էլ տանն ես աշխատում։ Հիմա էլ տան։ Ամենածանր, ամենաշատ աշխատանքը ֆերմայի աշխատանքն է, որ համ կով եմ կթել, համ անալզատր եմ աշխատել, երկուսը միասին դժվար։ Դե աշխատիր եմ, ինչ անեմ, որ ստիպված աշխատիր եմ, ով էլ ինձ ուրիշ աշխատանք տալու։ Ես ճակատագրով եմ դատապարտվել, Ստալինի զոհն եմ։ 37 թվին, 32 տարեկան հորս դատապարտած տարած։ Կամարը վրա կռվել, գնացել բանակ ու զոհվել։ Ցավում եմ։ Դժվար ճակատագիր ենք ունեցել երկու աղբերս ու ես։ 6 տարեկան։ Անգամ դպրոցում։ Ո՞նց եք ապրել։ Ձեր մայրիկը աշխատեց, ձեզ պահել ա միայնակ։ Ոխ, ինչ ասեմ է։ Թոռնիկս էլ ա ժուռնալիստ։ Ձեր թոռն էլ ա լրագրող։ Շատ լավ ա։ Բա ի՞նչն ա քեզ ուժ տալիս, որ աշխատես մինչև հիմա, արարես, ստեղծես։ Մինչև մեկը ես եմ գնացել եմ թոշակել, ոչ մի աշխատանք չեմ արել։ Մենակ խանութն եմ աշխատել։ Այսօրվա երեխաներին, երիտասարդներին ինչ խորհուրդ կտաս, ինչ անեն, որ երկար ապրեն ու դեռ աշխատեն։ Էն իմ երեխաները, որ կասած ես պարքին, էն որ բարուր եմ էլի, ես գրկումս եմ դաստիարակել։ Երեխեքս բարուր ելած, իմ գրկում եմ դաստիարակել։ Չորսը, չորսն էլ իրաց նպատակին հասել են։ Դե ուրիշ երեխայի հետ ինչ գործ ունեմ։ Ով ինձ կլսի։ Տատի ջան, դու 95 տարեկան ես, ճի՞շտ է։ Այո։ Հիմիկվա երիտասարդները այդքան չեն ապրում։ Աստված տա երկար կյանք ունենան, բայց ապրում են մինչև 60-70։ Գաղտնիքը ո՞րն է, որ այսքան երկար ապրել ես։ Ես էլ սա կյանքս հիվանդանոցներում եմ ելել, տառապիր եմ։ Շատ իմանամ։ Երևի բժշկությունն է օգնել, երևի ես իմ ինչ։ Շատ իմանամ, սա կյանքս հիվանդանոցներում տառապիր եմ։ Որտեղ մի 10 մարդ հավաքվեց էր, այնտեղ արդեն ես վատ եմ էր։ Վատ անաս եմ էր։ Բայց հիմա ոչ մի բան։ Հիմա լավ ես զգում քեզ։ Հիմա լավ։ Դե լավ ա, քեզ շատ-շատ առողջություն։ Գլխիցս այնքան շատ եմ էր բողոքում էլ քոն վատ։ Անցավ։ Ցավում էր գլուխդ։ Էլ չեմ, ոչ մի անգամ չեմ նեղանում գլխիցս։ Մենակ դեղերով ա անց է գլխացավը։ Ես եմ մտածում եմ, ես այսպես մահ եմ ուզում, բայց մտածում եմ, երևի այդ դեղերն են այդքան երկար կյանք տվել, չգիտեմ։ Կարող է բնական սնունդ ես ուտում, դրանից ա։ Այո, բնական սնունդ եմ։ Ես իմ կյանքում այն բանը, որ կյանքում չեմ կերել, չեմ էլ ձեռ տվել։ Էդ ի՞նչն ա։ Ես իմ թեկուզ օրինակ թխվածք, որ դրսից բերում են, ես չեմ ուտում։ Միրգ չես ուտում։ Ուտում եմ մեր տան Մեր միրգը, այգում էր։ մեր միրգը։ Հա, ձեր այգու միրգն ես ուտում, խանութից չես ուտում։ Շատ խնձոր եմ ուտում։ Լավ ես անում, խնձորը երկաթ է։ Ես ինձ այդ էլ բանից։ Ես շատ գիտեմ։ Իսկ թոռնիկներիդ ինչ խորհուրդ ես տալիս, ինչ անեն, որ երկար ապրեն, առողջ լինեն։ Ցանկանում եմ մենակ։ Մենակ ցանկանալը քիչ է, որևէ խորհուրդ։ Ինչ կարամ անեմ։ Չեմ կարա, ուզած եմ ասեմ խելոք ելեք, իրար լսեք, համեստ ապրեք, լավ ապրեք։ Ամենասիրելի հիշողությունդ ո՞րն է քո կյանքից, որ շատ ես սիրում այդ պահը, հիշում ես, ուրախանում ես։ Ես սիրելի հիշողություն չունեմ։ Իսկականից չունեմ։ Ես դատապարտվող եմ։ Էն էլ ճակատագրով։ Ոչ թե ինչ եմ այդքան երկար ապրել, ես էլ եմ զարմանում իմ ապրել։ Տատի ջան, ունես երեխաներ, թոռներ, դրանից լավ հիշողություն, դրանից լավ ուրախ պահեր։ Երեխաներս էլ լավ են։ Վատ չեն, 4 երեխա ունեմ, 2 տղա, 2 աղջիկ։ Մեկը Վայքում ա, մեկը Երևանում ա։ Տղաս մեկը Հարությունյան Վարդանի իրավունքների պաշտպան։ Ինքն էլ էստեղ մեր մոտ։ Այսինքն։ Ինչ որ երազանք, ցանկություն ունես մեր ընտանիքների Երազանք մարզին։ ունեմ, ցանկություն ունեմ, որ երեխեքս երկար ապրեն, լավ ապրեն, խաղաղ ապրեն։ Վայոց ձորի, մեր մարզի մասին որևէ երազանք ունես։ Վայոց ձորի, արդեն Արտոնին ասաց, մը Վայոց ձորը կբերեմ կջարդած։ Դա հետո։ Երանդը կոչ բերեց։ Կարդում է արևի, Ես ոնց որ մեկ կարդում է։ մեկ գրադարան բաց տասի գիրք ունեմ։ Հա։ Երևի մի 5 անգամ եմ կարդացել ամեն գիրքս։ Այդ գրքերից կեսը գողացել եմ, կեսն էլ այդ մը Վարդունեցի տարով չբերեց։ Այնքան խնդրի մասին գոնե այն ռուս շեյթանի դեսպանը բե, այն մեկելների մի պես չբերեց։ Մեկ էլ պատերազմի չորրորդ հատորը։ Երազանքով առի մեն է տարով չբերեց։ Տատի ջան, ինչի ես 5 անգամ կարդում մի գիրքը։ Դե որ զբաղվես եմ, տեսնաս եմ էլ չկջարդամ։ Ստիպված նույնն ես կարդում։ Ես եմ նույնն եմ կերտել։ Ափսոս, ես մոտ օրերս գնացել էի մի հատ մարդու էի նկարել, Վայոց ձոր գիրք ա գրել։ Իմանայիմ կխնդրեմ, կբերեմ, կկարդայիք, չեմ իմացել։ Եկե ասելի Արտակը, Փաշալուցի, են վավի, ինչ ես իմ Վայոց ձորը վար թվինի, դուր իմանամ Փաշալուցի։ Ես 7 տարեկան եմ Փաշալու էլի, շատ եմ իմանալ։ Տատի ջան, ակնոցով ես կարդում։ Ակնոցով եմ կարդում։ Ակնոցները շուտ բանից եմ դնում։ Սիրում ես կարդալ։ Սիրում եմ անչափ։ Ամենաշատը ո՞ր գիրքն ես սիրում, ո՞ր պատմությունն ես սիրում։ Կարդացել եմ ես իմ գիրքը, որ հետաքրքրում է, բոլորն էլ կարդում եմ, շատ եմ կարդում։ Մի հատ գիրք բերենք կկարդաս։ Հիմա գիրք բերեք կկարդեմ, Եվրոմիության անդամ գիրք էր բերած, մը տարիր եմ, չկա։ Դե չի։ Մեր կամելիա լավ, լավ։ բերած, տարի են է։ Չէ, այնա Եկած որ տեսած գրքերը բերուկի, այն մե մարդը ժամանակը լրացիր էր, էդ ասել, լեհ էր կարծեմ։ Երկու հատ գիրք էր բերել, Թումանյան, բարայներեն։ Կարդացիր Էն պրծան։ աղջինը Կամելյան էլ իմ մեկ գիրք էր բերել։ Մենք եկանք տատի մոտ, ինչի գիրք չբերեցինք։ Բերեք ես։ Ես Ես։ Նախ դե կարդում եմ, էն երեկ եմ հավաքել տարել։ Երեկ թե առաջի օրը լուսամուտներ մաքրեցեր։ Չորս հատ բերել, Թումանյան էլ է սիրում, որ սրանից կարդամ մի քիչ։ Ինչպես մի հատ Ճիշտ է, հա, Հովհաննես Թումանյան ծախծաղ։ Ինչի գործը։ Ստանացել է գրքերը, ստանացել։ Կարդացող են։ Հայրենիքիս հետ։ Վաղուց թեև այդ իմ հայրենիքը անհայտին է, իմ սիրտը իմ միտքի հետ անհուններում է թափառում։ Բայց կարոտով ամեն անգամ նրա Երբ դառնում եմ դեպի քեզ, մղկտում է սիրտս։ Ուй։ Էլի լավ է, տատի ջան, 95 տարեկան ո՞վ է կարողանում կարդալ։ Ակնոցներս էլ նստած։ Պետք է փոխես ակնոցները, տատի։ Իրեք սիրուշս սոնաս բերել, Լիքը կա։ մեկն էլ տնես եմ էլ տայպես չի ցույց տալ։ Անցավ անտես ու աննման, էլ սիրուն է աշխարհից, ինչպես ծաղիկ անցած գարնան ու չի դառնա էլ նորից։ Մի հատ բանաստեղծություն, ոտանավոր ասա, էլ մի կարդա։ Ասի՞մ։ Ասա։ Նաղդի հետ էլ գնամ անգիր ասել, Թմկաբերդի առուններ չէ։ Սասունցի Դավիթ։ Դավիթ։ Նա դիր զորք հավաքեց, զորք հավաքեց անհամար։ Եկավ թմբուկ, բերդը պատեց, ինչպես գիշերն էր խավար։ Էй, քաշ Թաթուլ, կանչիր շահը, ամմա, ի՞նչ ես գործում։ Եկ, բերել եմ ես քո մահը, ի՞նչ ես թառել ամրոցում։ Մի պարծենակ, գոռոզնադիր, պատասխանեց են հսկան։ Գլխովդ շատ ամպեր կասնեն, սարը միշտ կա անսասան։ Ասավ կանչեց իր քաջերին, կապեց թուրը Ավլունի, թռավ հեծավ նժույգ դին, իջավ դաշտը այրունի։ Ու 40 օր, 40 գիշեր, կռիվ տվին անհամար, ընկան քաջեր, անթիվ քաջեր, բերդի գլխին հավասար։ Ապրես, տատ ջան։ Կեցես։ Ջայնամն ապրեմ։ Ինչի, տատի։ Մենք երազում ենք, որ մեր տատիները լավ ապրեն, մեծ ապրեն։ Ես տատի չունեմ։ Ինչի՞ չունես։ Շուտ են մահացել։ Մի հատ պապիս մինչև ծնվելս ա մահացել, մի հատ պապիս ծնվել է մահացել, ա տատիներս էլ դպրոցական եմ եղել, ես տատի չեմ ունեցել։ Լրիվ տատիներին վերցրել եմ ինձ տատի, ընկերուհիներիս տատիներն ես քաղցր եմ ասում, տատի ջան, սկիրամ չեն ասում։ Հիմա վատ ա, որ դու ապրես երկար տարիներ, տատի ջան, մենք էլ քեզ ասենք, տատի ջան, ապրես։ Լավ ա, չէ՞։ Ինչ է։ Ասեմ, լավ ա, երկար ապրի։ Հա։ Ինչ որ ուրիշ բան ունես ավելացնելու, տատի։ Մենակ կռվեց եմ, որ ասեմ, Հիսուսին, ես քո նտանջես եմ, քո խումար լացեց եմ էր։ Դու իմ եմ բուրխող չես տալ։ Տատի, կարող ա մի գործ կա, որ պիտի անես, մի միսիա կա, որ պիտի կատարես, դրա համար էլ չի տալիս։ Ես իմ։ Պետք ա, չէ՞ որ ապրում ես։ Տանջվիր եմ։ Մամաս լեցեց այն հայաթը։ Մեր ծիրանի ծառ ունենք էր, քրոսիկ ենցած։ Այն հայաթը, որ խոտը քաղեց էր, այն Արամը, այն Յանեն գոռաց էր։ Կոմունիստ էր, «Էй, դաշնակի կին, տես գերանդին ոնց ա ֆռացնում։ 5 օր ա մնացել, քեզ էլ քո ճտերի հետ կակսուրեն»։ Էն էլ ելավ հայրենական պատերազմը սկսվավ, մեր չակսուրին։ Մեր Արմինակի ջուրը ծովի տղան զարկեց խոտուց, ասելի բանակում այդ տղան տար հրամանատարն էլի։ Այդ տղա տեսեք, է կաչաղակի բուն քանդողն իմ հրամանատարն է։ Մի անգամ, երկու անգամ ասել, տվեց գցեց։ Դեռ քոնը կաչաղակի բուն քանդող։ Այնքան չար մարդիկ էլ ազմիրը տանջած։ Ինչ անենք, որ դառնան բարի մարդիկ։ Ղազարյան Արտավազը ծերեն չես դու սովորել, քո ձեր 10 տարեկանը պիտի պատվալ նստի։ Ինչ ասեմ։ Ինքը բռնադատվածի ժառանգորդ է։ Այն էլ խելքություններ կինաստոմա վրա գրվավ, հետևը սուր առաջը թուր։ Տարել են հորը։ Հետևեն սովետներ կրակել, առաջեն էլ Գերմանիա։ Որ տեր ունենար, հիմա ես Գնաց ոնց զոհվավ։ ասի ինքը։ Ուր խետ նստած մեր այդ հարևան գյուղից ազատված էր եկած էր, որ իմացավ Հակոբի աղջին իմ քիչ էր մնալու արդեն գրկով ուտեր։ Դու իմ աղբոր երեխան ես։ Գյուլվարդ խետը գնացիր է մեր ժողով։ Բալը ջան, լավ լեք, առողջ լեք, երկար ապրեք, խաղաղ ապրեք։ Այսպես ոտի ելեք ու ամենքին խոսում։ Շնորհակալ եմ, տատ ջան։ Դուք էլ միշտ առողջ եղեք, թող լինեն լիքը տարեցներ, ես էլ գամ նկարեմ։ Մեր չորփը երեխե, էսքան աղջիկ երեխե։ Մեր դուռ բացեց ելավ, մեկ ուժ էր ձեռը։ Կուժը դրեց, ու ասանց երկու ձեռով սկսեց բաբաչապել։ Ես այսպես պարկում կոֆտոյ կուզովը, ձեռերով ու ոտերով էս ինձ արին, մեր նայեն, աղջը ասաց, կզարթի մերը կսպանեն է, աղջը գրեին աղջվանող։ Ասեմ, չեն սպանել, այդ արտոնները մեր հայկական արտոններն են, սալոնի բացած կայնած, մի վախեցի։ Հայտին են էր դաստիարակած։ Բա, թուրքի մակարդակ էր։ Ինչ որ երեխան էլ չէր ուզել, դեռ թալյաթն ուզեր։ Հա՞։ Ինչի ուզեր թալյաթի տունն ավրվեր։ Մուսա լեռան 40 օրը կարդում ես, թուրքի տերտերը էշով, մե էշու պեր Մուսա լեռ կոֆեի տարի խասուցե, որ հայ ժողովուրդը խմի ապրի։ Բայց թե Թալյանը չէր կոտորել։ Ինչա, խոսեք Հայաստանի լեռներին, ինչ ասես։ Խայերի տունը ջերան փջին, ելան կոտորի։ Վարն ասես։ Վարն որ քարուղիներին ինչ ասես։ 4-5 պատերազմ ես տեսել, տատի։ Հա? Արցախյան պատերազմներն է հետը։ Հայրենական պատերազմը տեսել եմ։ Մի կտոր խացի խմար հայտես մեռնես ենք էլ խացը։ Խացը ինչ էր։ Հələ լավ էր իմ մամայս զարթափցի էր։ Հորանքը լավ էր, ամեն ինչով օգնես են։ Հետո մամաս այցես տղամարդ էր։ Տղամարդ հայր էր, որ այդ բաների ժամանակներին պահել ա, չէ, բանել։ Երեխեքին, երեք երեխա պահելը հեշտ չէր, բախտ։ Կողքից ա խոսում։ Սովետի օրոք էլ էս տունը սարքինք, տվին դատարան, ձեռներս առին։ Էս փետերը գցած, ձմեռն եկավ, ձյունը տրեց, արդեն դուռը պատերը շարուկ մնաց։ 3-2 մետր անցիր ենք էր յանը էդ հետևի հողամասը ֆուտբոլի դաշտի։ Ամուսնուս էլ պարջայից վտարին ու տունը մեկ տարի մնաց ծանտակը բաց, ոչ մի բան։ Մորքրս գնացել էր Երևան, քեռուս ասել էր. «Բե էսենց, էսենց, Լյուդվիգ, էս տունը բռնագրաված»։ Քեռիս էլ էդալ մնել գողության բաժինները, հենց իմանա բախտավար Լյուդվիգը գլուխը գողություն արի ողջ բանի կողք։ Ջլոսը մարի ջան, գնացի մեկուն աղջկար, ասելի տունն ինցած են իտևի հողամասի մեջը, ասել են ֆուտբոլ դաշտը ես եմ տվել։ Զանգիր է Եղինաջուրի դատարան, ասել էր, որ այդ գործը կլսես, տունը կխասուցես փեսայիս։ Մեկ էլ Մակարյան Սուրիկը զանգեց, բաս տունը խասուցած է։ Նոր ջերուն եկավ, պատերը փլվան, ձյունը դրե բաց։ Ինչ դաժան բաներ ասես, տսիրեմ, ինչ դաժան։ Ու այդքան էլ ապրիր։ Բա ո՞նց ես դիմացել այդքան դաժանությանը։ Հա? Ո՞նց ես դիմացել։ Կո դիմացիր եմ։ Ուժեղ ես էլ։ Մամայիդ նման դու էլ ես տղամարդ կին։ Դեռ խմար էլ դեղերի խմար եմ կռվել, ասաց, մենք դեղ լցին ճանդաջ։ Վարդանս որ եկավ, տարավ անվտանգության բժիշկի մոտը։ Ասաց, պապս գաղթի ժամանակ մե խալի էր բերել, մենայ մե խալի շալակով փախցուցիր էր։ Ասաց, այդ սենյակը, որ ստացանք, այդ տները, խփիրինք էր այդ պատը։ Կինս ասաց, մնաս էր, նայես էր, էս մնաս էր այդ սենյակը, արդեն խառնվեց էր։ Վերջերյան էին, դե բժիշկ էր, իմացիր էր, որ ինչ են, տարիր է խալին ծախիր էր։ Իրենց էր ափսոսնալի էր մարդը։ Մեկը իմն էր, մեր երկու մարդ մեկտեղ շատ տեսնեցեմ էր, խորնվես եմ էր։ Ցավն էլ են ցավ, համեն էլ են ցավ։ Ես էլ չեմ նայել ինչի են ցավ։ Լավ, տատի ջան, ապրե շատ։ Շատ շնորհակալ եմ, գոհ եմ։ Ապրեք դուք բոլորս, երկար ապրեք։ Ինչ դուր կբացեք, խաղաղ բացեք։ Աստված տա։ Թող խաղաղություն լինի մեր երկրում, մենք էլ կարողանանք խաղաղ ապրենք։ Իմ երեխեքս էլ եմ ասել, այդ փոքր փեսաս որիկ էլ Ադանա ես բողոքել, այդ Ադանաս դեմեն ասին, որ եթացեց քննության բժշկական տուն։ Գնացիր էր, վախեցիր էր, կկտրվի, չէր տվել բժշկական։ Էն էլ գերգերազանց ընդունվավ, մեռավ թափառելով, էլ արա արախշարդ, նկարվի ասում ա, տեսեք, ես նստել եմ Ռախստագի գլխին։ Վերջ եկան այդ Եվրոմիության անդամները պատահան։ Այդ 2 տարի իրաց խետնի այդ գեժը ջուր ջիժեր են պրծած։